Kalem, Erevan'ın bir katılım zayını sordu, hizmet sen bir poker. İlla kanım mesela tümün ümmet kavur yere bitti yes, şu mega varıtsın onun var çiğste son kanı çözmez o, biz de basarsa kavçunu ne hakkı ete hakali antrenman kavçunu antrenman et. Boş mu yani yes, elhaz ne zor vum, onlar kavat sende matiz patgama var nere, meyha inilans ne kaytsam, artın isk, basarımın aytmaz ne zor istek. Davetçen yes de bir hamazan çemir, set vurda kalini. Հերթական պարտակող մարմինը հանցագործությունը, եթե իրեն կիմանային, որ հնարավոր կլիներ պարտակել, իրեն չէին նայի, թե նախագահի տեղակալով 6 անգամ չընտրվեց, 8 անգամ չընտրվեց, թե ինչ կազմ է ներկայացված դիմության կողմից, իրենք ձևավորեին, իրենք չեն ձևավորում, որտեղ շատ լավ հասկանում են, որ աշխատակարգով 1/4-ը իրավունք ունենալու պահանջել եւ ստանալ ցանկացած փաստաթուղթ, պահանջել եւ լսել ցանկացած պաշտոնատար անձին, տալ հարցեր մեր ուզած շրջանակում թվով եւ ժամկետով եւ տեսա ձայնագրել բոլոր այդ հարցակնությունները, եւ տեսնելով թե ինչ կազմ է ներկայացված, թե որքան վճռական են տրամադրված պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի ընդդիմադիր անդամները, իրենք հասկացան, որ այդ խնդիրը իրենք չեն լուծելու, որովհետև երբ որ հուլիսի վերջին հայտարարվեց, որ իրենք պատրաստվում են ձևավորել 44-օրյա պատերազմը քննող հանձնաժողով, նրանք այդ ժամանակ չգիտեին, թե ինչ կազմ է լինելու հանձնաժողովում. Երբ որ իրենք ստացան կազմը, իրենք հասկացան, թե ինչ է տեղի ունենալու, իրենք իրենց կազմը բերեցին հանձնաժողովի. Երևի բոլորը տեսել եք իշխանական պատգամավորները, որ գտնվում են այդ ալիճում. Դուք ինչ եք կարծում, այդ պատգամավորների զորույն որևէ բան հետաքննել, նաև զորույն որևէ բան կարդալ եւ հասկանալ, արդեն ակնհայտ էր հանձնաժողովի իշխանական կազմից, որ իրենք չեն ստեղծելու քննիչ հանձնաժողով. Եթե այդ կան մաքուր են, եթե այդ կան ճիշտ են, ապա ես կոչ եմ անում, օրդորում եմ, թող այս իշխանության բոլոր հանցագործությունները պատերազմի հետ կապված, պաշտպանության հետ կապված, անվտանգության հետ կապված, մեր գլխին բերած բոլոր փորձանքները, աղետները, ողբերգությունները թաքնված են այդ հանձնաժողովի տակ. Այնտեղ է գտնվում իշխանության հիմքերը պայթեցնող բոլոր ռումբերը. Նրանք դա չեն անելու, իրենք շատ լավ հասկանում են, ինչ վերաբերում է քրեական գործերին. Ապա այդ տարբերություն քրեական գործերի, որտեղ գործում է բանկ իրականացնող մարմինը եւ կա նախաքննական գաղտնիություն եւ այլն, այստեղ մենք ենք մասնակցում գործընթացին, այստեղ մեզ հնարավոր չի ներլեցնել, այստեղ մենք ունենք որակ, պրոֆեսիոնալիզմ, գիտելիք եւ ամենակարևորն է վճռական կամքը բացահայտել այս դավաճան հանցագործ իշխանությունների կողմից մեր պետության, մեր ազգի, մեր ժողովրդի դեմ կատարած բոլոր հանցագործությունների բոլոր դրվագները, դա բացահայտելու է անհնար է։ Ես փորձեմ փոքրինչ սրել, պարոն Ղազարյան, տեսեք, երկու օր առաջ մենք հետևում ենք հարց ու պատասխանի, եւ տպավորությունը այն է, որ իշխանությունը արդեն որևէ բան, որևէ էական հանգամանք նույնիսկ չի էլ փորձում թաքցնել, ոչ խորհրդանական ընդդիմությունից, ոչ հանրությունից։ Երբ վարչապետ Փաշինյանն ասում է, որ ինքն է հրաման տվել եւ արդեն էական չէ բանավոր թե գրավոր հետ քաշվել ավելի քան 11 կիլոմետր տարածքից ամբողջապես բացելով Սյունիքի ճակատը, երբ նախկին եւ ներկա գործող գեներալներ հարցազրույցներ են տալիս ազատորեն, որտեղ ներկայացնում են դրվագներ եւ իշխանությունը բացի քրեական գործեր հարուցելուց նրանց դեմ շինծու, առանձնապես չի կոմպլեքսավորվում դրանից, հպարտանում է, ասում է, ես հպարտեմ պարտության, հիշում եք այդ նախընտրական լոզունգները, քննիչ հանձնաժողովը, որը իրավապահ մարմին չէ, ի՞նչ գործարույթ է ունենալու այդ դեպքում, եթե այն ձևավորվի։ Ես հրաշալի հիշում եմ 1 տարի առաջվա ձեր թղթածրարը, որ ներկայացրի գլխավոր տվյալահաշվին անձամբ դուք նոյեմբերի 3-րդ 10-օրյակում։ Այդքան խոսվել է այն հնարավոր հանցանքների մասին, որոնք կարող են լինել պատերազմի ընթացքում, դրանից առաջ եւ դրանից անմիջապես հետո։ Եթե անգամ ձևավորվի քննիչ հանձնաժողովը, ինչպես է ընդդիմությունը այն օգտագործելու օգտագործել օգուտ իրեն։ Ձեզ բերեմ երկու պարզ օրինակ։ Եթե ստեղծվի քննիչ հանձնաժողով, ապա 1/4-ի պահանջով պետք է հանձնաժողովին ներկայացնեն սեպտեմբերի 20-ից մինչև 27-ը ընկած ժամանակահատվածում ռազմական հետախուզության կողմից զեկուցված բոլոր զեկուցագրերը։ Պետք է ներկայացվեն հանձնաժողովին պաշտպանության
հայտարարության նախարարի զեկուցակիրը Վարչապետ Նիկոլ Փաշինյանի սպասով պատերազմի մասին։ Պետք է ներկայացվի հանձնաժողովի գլխավոր շտաբի պետի կողմից այդ ընթացքում ընդունված որոշումները։ Ինչ է ուղարկվել, ինչ հրաման է արձակվել Հայաստանի զինված ուժերին, այսինքն բանակային կորպուսներին, տրվել է արդյոք համար մեկ մարտական պատրաստականություն և տրվել է հրաման ծավալել զորքը, թե ոչ։ Սա ամենակարևոր դրվագն է։ Ինչի է սա կարևոր։ Եթե Հայաստանի զինված ուժերը գլխավոր շտաբի պետի հրամանով ծավալվեին և մենք սեպտեմբերի 27-ին թշնամուն իրապես դիմավորեինք պատրաստ վիճակում, ես ձեզ հավաստիացնում եմ, պատերազմը կկաններ 7-րդ օրը Ադրբեջանի պարտությամբ, պարտությամբ, զորքը չի ծավալվել, գտնվել է զորանոցում, զենքը դուրս չի բերվել զինապահեստից, գտնվել է զինապահեստում, թշնամուն հայտնի են եղել հակաօդային պաշտպանության համակարգի բոլոր տեղերը, լոկացիաները, զենքը չի դրվել ըստ իր բնակցերի, զորքը չի համալրվել բնակցերում, դիրքերում չի կրկնապատկվել, եռապատկվել, նրանք 5-րդ-ը, 4-րդ օրը միայն կարողացել են ճեղքել փոքր հատված 5 կիլոմետրանոց հատված։ Եթե մենք 2 օր էլ դիմանայինք, եթե մենք 2 օր կարողանայինք ապահովել պաշտպանությունը, և դա եղել է ի փառս և ի պատիվ իրականում իրենց կյանքի գնով կռիվ տված հրամանատարների և զինվորների, զորքը չի ծավալվել, զորքի ծավալվելու հրաման չի արձակվել։ Հաջորդ հարցը, համալրումը տեղի չի ունեցել, զինված ուժերի համալրում, երբ որ կրճատում են 5 մարտական գունդ, քոնե միջուկը պետք է պահպանվի հրամանատար շտաբի պետ, որպեսզի դրա միջուկի շուրջ արագ զորահավաքով կարողանաս գունդ ձևավորել։ Երբ որ զորահավաքի ժամանակ մոբը ասում է, մենք չունեինք հրամանատար, պատահական չեն ասում, չունեին հրամանատար, կապի միջոցներ չունեին, տարական, դա ինչ է նշանակում, անգրագետ են, բոլորիցս գրագետ են, այսպիսի գրագիտության դավաճանությունը պետք է մտնի համաշխարհային պատմության դասագրքերի մեջ, թե ինչպես կարելի դավաճանել մի ամբողջ պետություն, մի ամբողջ ժողովուրդ ու ամբողջ ազգ, ու դա մարսել հետագայում, դեր մի բան էլ ընդդիմությանը մեղադրել ու քաղաքական ուժերի մեղադրել։ Ես ձեզ հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, Հայաստանի զինված ուժերի սպառազինության ցանկը, զինված ուժերի մարտունակությունը բավարար է, որպեսզի մենք մեկ շաբաթ անց կանգնեցնեինք պատերազմը Ադրբեջանի պարտությամբ և դրանով մեկը միշտ կլուծեինք Արցախի հարցը։ Պարոն Ղազարյան, շատ կարևոր է ֆիքսել նաև պարտություն բառի բովանդակությունը, քանի որ 44-ով շարունակ մեզ ասվում էր, թե հաղթելու ենք, բայց չէր տրվում, թե ինչ ասել է հաղթելու ենք։ Հաղթելու ենք, այսինքն պահելու ենք Արցախի ավելի քան 12,000 քառակուսի կիլոմետր տարածքը, պահելու ենք նախկին լղիմը, նվազագույն տարածքային կորուստներով ենք դուրս գալու, ինչ ենք անում, միգուցե նոր տարածք ենք ազատագրելու։ Հիմա երբ դուք հնարավոր պարտության մասին եք խոսում Ադրբեջանի, եկեք փորձենք հասկանալ, մոդելավորել այդ պարտությունը Արցախի հնարավորինս քիչ տարածքային և մարդկային կորուստներն էին, որ կարելի էր համարել իբրև Ադրբեջանի պարտություն, ինչպես ապրիլյան քարոռիայում։ Ես ներկայացնեմ, ինչ էի հասկանում ասելով Ադրբեջանի պարտություն։ Ադրբեջանը սկսելով լայնածավալ ռազմական գործողություններ, կրակի խտությունը և ներգրաված զինատեսակները և զորամիավորումները հաշվի առնելով, տնում է մարտական առաջադրանք, քաղաքական մարտական առաջադրանք։ Այդ առաջադրանքի չկատարումը և ձախողումը արդեն իսկ հանդիսանում է պարտություն։ Հետևաբար, եթե իրենց չհաջողվեր ճեղքել պաշտպանական գիծը, ինչպես դա եղավ ապրիլյան պատերազմի ժամանակ, իրենք 5-րդ օրը հասկացան, որ հնարավոր չի, չի ստացվում ճեղքել, խնդրեցին հրադադար։ Նույն բանը լինելու էր այս պարագայում։ Նորից եմ կրկնում, եթե ծավալվեր զորքը, եթե մենք դուրս բերենք զորքը զորանոցից, մենք անհամեմատ ավելի քիչ զոհեր կտայինք, եթե մենք զենքը դուրս բերենք զինապահեստից և տեղակայինք ըստ իրենց նշանակման կետերի, և ըստ հավուր պատշաճի արժանապատիվ և մարտական ձևով դիվավորեին թշնամուն, մենք կանգնեցնեինք մեկ շաբաթով պատերազմը, և այլևս Ադրբեջանը երբեք չէր խոսի Արցախի մասին, երկրորդ ագրեսիան նրան այլևս չէր ներվի։ Ավելի կարևոր հարցեր կան, կարևոր հարցը հետևյալն է, ովքեր են նշանակվել Ֆիզուլի, Հադրութի, Ջրականի, Ջաբրայելի գնդերի ղեկավար հրամանատարներ, ովքեր են եղել մարդիկ, ինչ ճանապարհ են անցած եղել, ծանոթ եղել են տեղանքին, թե ոչ, ունեցել են պատշաճ մարտական պատրաստվածություն, թե
Գիտեք, դրվագները բազմաթիվ են։ Ներկայացվել է հաղորդում հանցագործության մասին եւ ներկայացված փաստական տվյալները լիուլի բավարար են, որպեսզի հենց այսօր դատախազը որոշում կայացնի, որպես մեղադրյալ Նիկոլ Փաշինյանին գործին ներգրավելու եւ նրան ձերբակալելու։ Ձերբակալումը ոչ թե նպատակ է, այլ նպատակ ունի կանխել շարունակվող հանցագործությունը Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ արտաքին անվտանգության դեմ։ Քրական ուրիշ գրքի առնվազն 3 հոդվածով։ Այսօր իսկ բավարար է, բայց դատախազն ինձ ասեց, կխրատախազ ասեց, փաստեր բերեք, ձերբակալեմ։ Ես եկա հանձնաժողով փաստերի հետևից։ Միակ պատճառը այդ հանձնաժողովում գտնվելու փաստեր գտնելն էր, որտեղ իրենք հոստացան, որ ստեղծում են հանձնաժողով։ Որոշումը եղավ այդպեսի. Գնում եմ փաստեր բերեմ Նիկոլ Փաշինյանին պետական դավաճանության մեղադրանքով ձերբակալելու նպատակով։ Ո՞ր է հանձնաժողովը, որը պետք է փաստերը հավաքեր։ Չկա։ Պարոն Վազինյան, ամփոփելով մեր այս քննարկումը, շատ կարճ կխնդրեմ պատասխանեք հետևյալ հարցին։ Դուք իրավաբան եք մասնագիտությամբ եւ հրաշալի տեսնում եք մեր դատաիրավական համակարգի անգործունակությունը։ Դուք իրոք հավատում եք, որ գլխավոր դատախազը նույնիսկ բավարար փաստերի առկայության դեպքում իր մեջ համարձակություն կգտնի գնալու այդ որոշման եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները կարող են դիմել նման քայլի, եթե խոսքային նման երաշխիք են տալիս, այսինքն եթե բանավոր խոստումը տալիս են բավարար փաստերի առկայության պարագային, որոնք կարծես վերջին 1 տարում առավել քան շատ հրապարակվել են, ուր է իրավապահ մարմինների գործողությունը։ Եթե մենք լսենք Մոնիկ Գասպարյանի, Դավիթ Տոնոյանի հրապարակային խոսքը, որոնք եթե գտնեն իրենց մեջ համարձակություն, մի կողմից կրել պատասխանատվություն իրենց կողմից թույլ տրված խաղերի եւ ապօրինի հրամաններ կատարելու, բայց միևնույն ժամանակ նաեւ ասեմ, թե այդ հրամանները ումից են ստացել եւ ինչ նպատակով, ես վստահեցնում եմ, որևէ դատախազ Հայաստանում չի գտնվի, որը կհրաժարվի այդ գործողությունը կատարելուց։ Իրենք պետք է խոսեն, թեկուզ իրենց մեղավորությունը ապացուցելու գնով։ Իրենք մեղավոր կդառնան, բայց դրանով իրենք կփրկեն պետությունը, կփրկեն պետականությունը։ Իրենք պետք է խոսեն, բավական բարդ դիլեմմա է դրված իրենց առջ։ Եվ երկրորդ ավելի կարևոր բանը կա, հանցագործությունը, հանցակազմը ունի 4 տարր՝ օբյեկտ, սուբյեկտ, օբյեկտիվ կողմ, սուբյեկտիվ կողմ։ Մենք գիտենք օբյեկտը, մենք գիտենք օբյեկտիվ կողմը, սուբյեկտները եւս հայտնի են։ Դրդապատճառը ո՞րն էր, մոտիվացիան, ինչի համար սա արվեց։ Գիտեք, եթե կարելի 2 րոպե ուղղակի ես ավարտեմ, 11 թվականին Ալիև առաջարկում է 5 միլիարդ դոլար։ Որ մասում է, դա մաքուր փող է, կարող եք տալ ժողովրդին բաժանել է փողը, ներդրում տնտեսության մեջ, պահեք ձեզ, ինչ ուզում եք արեք, պտի կրիվ անենք, եկեք կրիվ չանենք, ես ըտ գումարը ձեզ տամ, եկեք պայմանավորվեք, սա ավարտենք։ Դա հրապարակվեց ձայնագրության մեջ, նախագաների մակարդակով չերկվեց։ Եվ նաև Սերժ Սարգսյանը ասաց, 6 միլիարդ եմ իրեն տալիս, թող ինքը հրաժարվի Արցախից եւ այդ տարածքների, Լուկաշենկոն զարմացավ։ Հետագայում պարտ դարձավ, որ վերելակում են հանդիպել, հետո փակցրաններ են փոխանցել իրար։ Փակցրաններից հետո հայտնվեց մի տեղեկատվություն, որ տեղի է ունեցել մեծ հաշվով ստվերային պայմանավորվածություն օպերատիվ կապի շրջանակներում, օպերատիվ կապը ձևավորվել էր ստերության հենց այդ նպատակով։ Եվ դրդապատճառը հայտնաբերելու պարագայում ամեն ինչ կընկնի իր տեղը։ Միայն մեկ բան կարող եմ արձանագրել, որ այն ինչի համար Ալիևը առաջարկում էր 5 միլիարդ դոլար, իր ստորագրությամբ հանձնվել է Ադրբեջանին։ Հիմա հարց մեր քաղաքացիներին ձեզ, ստացել է 5 միլիարդ դոլար, թե ոչ։